Կերամա Մարացին, մնալով հավատարիմ ավանդույթներին, շարունակում է շրջագայել աշխարհով։ Այս անգամ մեր հանգրվանը 7 թմբի վրա գտնվող Հռոմն է, հռոմեական հավաքածու։ Դիզայներների խումբը ստեղծել է իսկական գեղագիտական հաճույք պատճառող հավաքածու։ Համեցեք տեսնել և կատարել ժամանակի թելադրած ընտրություն։ Կերամա Մարացի։ Այս տարի բոլոր ճանապարհները տանում են Հռոմ։ Ինձ թոռնիկ ա պետք ու հենց տղա։ Ինչ ասեմ բա։ Ես ու Սոֆան գնում ենք, այստեղ չենք ապրելու։ Ինձ ոչ ձեր վարսավիրանոցն ա պետք, ոչ էլ ձեր մաշտին։ Հիմա Մխոն նստած ծառի տակ, պպզած, նկարում ա նապաստակ։ Ինչ լավ մաքուր օդ ա, չէ՞։ Էս ու՞ր։ Հեսա մի հատ տարածքը ուսումնասիրեմ գամ։ Մխո! Մխո! Կարպիտ, ես քո ի՞նչն եմ ասե, արա։ Վարուժ, կարա փեշիցը թափի, արի գնանք ապե։ Ես ոչ մի տեղ չեմ գալի ապե։ Ով ուզում ա թող գա։ Մեկը չեմ գալու։ Կարաս ես ասածները Զորիկյանին փոխանցես։ Զորիկյան Սոֆային չի թողել, որ ուրիշ տեղ տանես։ Պիտի գնաս իրանց տանը ապրես։ Ախպեր, ես կապրեմ այնտեղ, որտեղ որ ես ուզում եմ։ Վարուժ, դու լավ գիտես իր հնարավորությունների մասին։ Պետք չէ այդքան բարդացնել։ Ինչ պիտի անի, է, ախպեր, պիտի գա զորով քաշի տանի իրանց տուն։ Չեմ գալի ու վերջ։ Դու գիտես, ապեր, հետո չասես խիտ չզգուշացրեցիր։ Չեմ ասի, չեմ ասի։ Ես ոչ մի բանից չեմ վախում։ Չվախեցող մարդը անդադ չի ասում, ես ոչ մի բանից չեմ վախենում։ Պատրաստ եղի, որ ուրիշ տղեկ են գալու հետևիցդ։ Պատրաստ ենք, ախպերս, պատրաստ ենք։ Եկեք։ Բա էս ո՞ւր են։ Տանը մարդ չկա, ես հիմա կզանգեմ Մխոյին։ Լավ էլ տուն ա, հա։ Հələ էս ի՞նչ ա։ Մի քանի հատ տուն ունեն։ Մի քանի հատ է բիզնես ունեն, պարոն Վարդանյան։ Ու պարոն Վարդանյան, գիտեք ինչի եմ զարմանում, որ իրանց փողը գնալով շատանում ա, չի պրծնում է։ Հա, ոնց որ սաղ հավաքվում ա իրանց մոտ, էլի։ Բայց ինչ եք նախանձում։ Ձեր ընկերն ա, ուրախ չեք, որ ունեն։ Չէ, ուրախ ենք։ Ուղղակի ուզում ենք, որ գոնե իրանք էլ մեր համար ուրախ ըլնեն, էլի։ Մի րոպե։ Կներեք, ձեր ազգանունը ո՞նց էր։ Վարդանյան։ Վարդանյան, գնդապետ Վարդանյան։ Չէ, չէ, չէ։ Ավագ ենթասպա։ Լավ, ինքը իմացավ, ասեց, հեսա գալիս եմ։ Եղավ։ Ինչ կխմեք։ Այ, չէ, չէ, ոչ մի բան, պետք չի։ Լավ, տենց մի ասեք, իմ դրած սուրճը շատ համով ա։ Ճիշտ ա ասում, պարոն Վարդանյան, համ էլ իրա առած թխվածքն էլ ա շատ համով։ Դե լավ, սուրճ կխմենք։ Սուրճ կխմենք։ Վայ, էս ինչ տիպն ա էս Համբարձումը, ոնց եք սրա ձեռը դիմացել։ Մի կերպ։ Լավ, ես գնամ սուրճ դնեմ։ Ապեր, ասել շուտ, չէ՞։ Ասիլ է։ Տեսնենք, լավ դնում ա, թե գլուխ գոված։ Ոյ, պարոն Վարդանյան, իրանց սուրճը թանկանոց սուրճ ա։ Հետի ոնց էլ դնեն, համով ա լինում։ Դե, բաժակդ վերցրու և խմիր։ Արեսի լրիվ քյալը։ Այ, այ քյալ, ինչ ես թողում, որ քեզ տրյապկի պես օգտագործի։ Չէ, տենց մի ասա, ինքը չգիտի, որ ընկել է, էդ աղջկան ա ուզում։ Ախպեր, ոնց չգիտի, է, ինչի չի ջոգու։ Երեկվա սերիայում ասեց ախպեր։ Արա ոնց որ Մխոն ըլնի ախպեր։ Աչքի սցենարիստ ախպեր ես, Մխոյի կյանքն ա գրել։ Ախպեր նման էլ ա։ Հեսա կարող ա մենք ես տեղն ենք ապրել։ Մինչև ե՞րբ ես այս հիմարությունը շարունակելու։ Ահա։ Դուրդ գալիս է, հիմար։ Մի բան ասա, ջնջոց։ Լավ, ես գնամ։ Բեր գույնս։ Նստիր։ Նմանապես։ Բարև, մաքուր օդ քաշած ախպեր։ Ախպեր, ինչ կար քաղաքից դուրս, ալ չգայ լաստվեց։ Կրու, էնիշ չենիս ես հանգեմ քու վրա, հը։ Ինթանը որ տվիր ինձ այսօր ձեր տան դեմը, ինչ էիր գցե մեջը։ Մածուն։ Չասինք սմետանով ես սարքելով, բացի մածունից, ջրից ու աղից ինչ էիր գցե մեջը, հը։ Հա, մի քիչ է թուլացուցիչ էի գցել։ Փորը շատ ա տրտնջացե ապե, ծալելի տակ ես անցկացրել հանգիստդ ախպերս։ Լավ եք անում, աբեր։ Շատ լավ եք անում, հալալը։ Բայց լավ իմացեք, տես մեկը չկա, որ Մխոյի դեմ հելած լինի ու հաղթած դուրս գա։ Այսինքն սաղդ հավքվեք, միացեք իրար ու հասեք վնես։ Ես մեկը մենակով իմ ճշտի դրոշակները ուր դե ուզեմ կխփեմ։ Դու ճշտի դրոշակ չունես էլ։ Ու ես քեզ վերջի անգամ եմ ասում, ամենավերջի անգամ։ Անուշիկը չի կարա քո կնիկը լինի։ Արա, փարթիամոլ, գլամուրամետ, ընդ ես իմեն ազատախում բան աղջիկը չի կարա քո կնիկը լինի, Մխո։ Ախպերս, էն օրը փարթի էինք գնացել, ապե։ Պտի տենայել այդ աղջիկները ինչ էին անում, հայ աղջիկները, ապե։ Ճիշտն էլ է կորցրել են գել այնտեղ էլ քի ջանի։ Այ դրանց նմաններն են, արա, որ մեր նայրյան աղջիկների հեզաճկում պարը սարքել են փարթիների խելակորույս անջատված պար, արա։ Զարթնի, լաո, զարթնի, մռնիմ քեզի, արա։ Զարթնի, տես ում է տես կյանքդ կապում։ Քանի սենց հանգիստ անում են քեզ քնից, զարթնի։ Թե չէ հետո պադյոմը դաժան ա լինելու։ Ապե, Անուշիկը պետք է հասկանա, ախպերս, որ իրա վալքն ու բալքը հայեցի չի, ախպերս, փչացնում ա հայ աղջկա տեսակը։ Կերու! Ինքը չի փչացնում հայ աղջկա կերպարը, ինքը հմիշ շատ ա փոխվի, արա։ Դուք իրան էն վաղտ պտի տենայք, արա։ Էն վաղտվա Անուշիկը որ ելեր, չէ՞ հմի, չէի թողի դաժե կողս կայներ։ Էլ մի սկսի, հա։ Սաղ մարդու ներսից ա գալիս։ Ներսը եթե չփոխվավ, դուրսը չի փոխվելու։ Ինքը դրսից ցույց ա տալիս իբր թե փոխվել ա բան, բայց ներսից ոչ մի բան էլ չի փոխվել։ Էդ մեկ։ Ու երկրորդ, ինչքան էլ ինքը փոխվի, մենք կարանք մոռանանք իր ապրածը։ Ինքը նենց ապրած չունի, որ ես դրա համար իրանից յանտեմ։ Ախպեր, ես էլ քո հետ չեմ կարող խոսամ։ Դու ինձ փագում ես, Մխո։ Ուրեմն մենք էլ իրար հետ անելիք չունենք։ Լավ ա, ջոգիր։ Պրոստը կարաս էլի մտածես մեր ասածների շուրջ, Մխո։ Ես չունեմ մտածելու, Ծյապիկ, ու վաղնի կգնանք, այդ սաղ կաֆե-մաֆե քո անունով կանենք, կպրծնենք։ Ինձ պետք չի։ Պետք չի, պետք չի։ Չի հասկանում, որ ինչ անում ենք, իրա համար ենք անում։ Սո, ախպեր, Մխոյին պածելյա տվին։ Պրոստը ափսոս էր էլի տղեն, արա։ Կարգին ապրած ուներ, արա։ Ինչ արի չեկավ, Զորիկ ջան։ Բա ինչ էր ասում։ Ասում է, ես պիտի որոշեմ որտեղ ապրեմ։ Արա, դու ով ես, որ որոշես, այ բոժոժ։ Ուրեմն մենք այդքան չկանք, որ ինքը պիտի որոշի, հա։ Սոֆա։ Սոֆա։ Տեսա, ես քո մարդը լրիվ գժվել, հա։ Ուզում ա դրա ողնաշարը ջարդեմ, սարքեմ անողնաշար։ Ինչ ուզում էր տվի իրան։ Հիմա ուրիշին այդքան բան արած լինեի, պապա ջան ասելով, հետևիցս կփռար։ Պապ, կլսես ինձ։ Խոսա։ Պապ ջան, դու համ անում ես, համ էլ ստեղ այնտեղ ասում ես, որ քո փեսուն հարստացրել ես ու չգիտեմ ինչեր ես արել։ Պապ, ինքը դրանից շատ ա նեղվում։ Լսա, չեմ ջոգում, այդ տղու մեջ կնգասիրտ են դրել։ Հիմա ինչ կարող ա իրանից պտի հարցնեմ, թե իմ ընկերների հետ ինչ թեմայով խոսամ։ Նայա, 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 ինչից ինչ սարքեցի դրան։ Դու էդի կարար կյանքում տես մաշնա առներ։ Պապ, ինքը շատ լավ ձեն ունի ու իրա երգերով հաստատ կարար։ Հա, հասկացանք, լավ ձեն ունի։ Բա որ լավ ձեն ունի, ինչի ոչ մի օբյեկտում չէին վեկալե, որ երգա։ Լավ ձեն ունեցողներ շատ կան։ Էդ ես եմ զանգամ, որ իրանք գործի վեկալան։ Չէ, ես դրա ողնաշարը ջարդել պտի տամ, որ ինքը իմանա, որը որից հետո է։ Եկել հետս։ Հա, Սոֆ ջան։ Մինաս, Վարուժը գնացել է մեր տնից ու չի ուզում գա, պապան ահավոր ջղայնացած է ու չգիտեմ ինչեր է ուզում անի։ Մի բան կանես դու։ Ինչի է գնացել։ Նեղացավ պապայից գնաց։ Լավ։ Մերսի։ Скажи, Мальтес, только без шуток. Ходят слухи, что Հա, Մինաս։ Վարուժ, Զորիկի հետ կոնֆլիկտի մեջ չմտնես, մինչև գամ։ Արդեն մտել եմ։ Լավ կյանի քեզի չտեսնի, մինչև գամ հասնի։ Ախպեր, խես գալի է։ 2 ժամից այդտեղ եմ։ Искренне отвечал. Հա, գալիս է։ Հա։ Երևի Սոֆան Մինասին ասել է։ Երևի Զորիկը շատ է խառնվել իրար։ Խառնվում է, թող խառնվի։ Չէ, մի դրեք, էլի, մի դրեք։ Դե կերեք էլի, պարոն Վարդանյան։ Մարդ էլ գա իրա նախկին զինվորի տունը սպասի, թե երբ է գալու։ Ուզում եք նորից զանգեմ։ Չէ, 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 պետք չի, պետք չի։ Երբ կգա, կգա։ Ինչքան ուշ, այդքան լավ։ Ես համաձայն եմ։ Դե կերեք էլի, պարոն Վարդանյան։ Ինչ-որ բան ա եղել մխը։ Հա։ Ինչ։ Դե ոնց արիր, որ ես քեզ ավելի շատ կարացա սիրեմ, քան իմ ընկերնյակներին։ Բա ուրիշ ոնց էիր պատկերացնում խո։ Չգիտեմ։ Էլի ընկերներիդ հետ ես կռվել։ Հա։ Ու այս անգամ աչքիս վերջնական։ Ու ինձ ես մեղադրում։ Չէ։ Ես քեզ եկել եմ ուրիշ բան ասեմ։ Ասա։ Ես ուզում եմ, որ մենք շուտ, ինչքան հնարավոր է շուտ պսակվենք։ Ծիծղում ես փոխանակ ամոթխես։ Մի հատ ամոթխի։ Ամոթխի ես։ Բայց ինչի՞ տենց մի անգամից որոշեցիր։ Լավ չի։ Լավ ա, ոնց լավ չի։ Ուղղակի ուզում եմ հասկանամ այդ որոշմանը դրդապատճառը։ Էդ տենց է պետք, Անուշիկ, որ դրանք մղկտան, որ կաղկանձեն։ Մխո, բայց ես չեմ ուզում, որ քո ընկերներին մղկտացնելու համար մենք շուտ ամուսնանանք։ Ես ուզում եմ, որ քո մոտ հասունանա այդ իրար հետ ապրելու միտքը։ Էսքանի վախտը մի քիչ շատ կջրենք, շուտ կհասունանա։ Գլխիս լավ տղայնակ են դա վերը։ Դրանք սաղ իմ ճշտի աֆորիզմներով են, եմ մարդ դարը, հա մի վդրուկ հելել են իմ դեմ, հա։ Մենք պտի ինչքան հնարավոր է շուտ պսակվենք։ Ես լուրջ եմ ասում, է։ Մխո, ես քեզ սիրում եմ։ Հա դե էդի պարզ է։ Բան անենք, ես ատեսնյակին ասեմ, քո ատեսնյակի հետ խոսամ, մի հատ ջոգեն ինչ են անում, ոնց են անում, հարմարցնենք, շուտ այդ մոմենտը դասավորենք, պսակվենք, պրծնենք։ Բայց դու իմ ասածների շուրջ մտածի, լավ։ Ես չեմ ուզում, որ դու ընկերներիդ պատճառով շուտ ամուսնանաս ու հետո փոշմանաս։ Ես ընենց տեղը մեկի հասի արդեն, ունենց եանդունդների վրով, որ էլ փոշմանելու տեղ չկա։ Վարուժին ասա դուս գա։ Ներս եկեք, Զորիկ ջան։ Վարուժ, բան արա, իջի ներքև եթանք։ Դու լավ գիտաս, ես մի բանը սիրում եմ մի անգամ ասեմ։ Հեսա կեթանք, կնստենք, կխոսանք, ես քեզ ամեն ինչ կբացատրեմ, լավ կլինի։ Դավայ ընկի առաջ։ Ես ձեր տուն չեմ գալու։ Վարուժ, հələ մի նայա ով ա եկել հետևիցդ։ Ես կարամ չէ մարդ ղրկեմ, քեզ բռնեմ, բերեմ մեր տուն, բայց այդ քայլը չեմ արա։ Դուք չեք կարող այս բռնի ուժով տանեք, այդ օրինական չի։ Ես քո հետ տղավարի խոսում եմ, դու ինձ ասում ես օրենք։ Տղավարի խոսացող մարդը չէր ասի, ես մարդ կուղարկեի, կբռնեն քեզ կբերեի։ Էդ քեզ լրիվ կորցրել ես արա։ Այս խոսակցությունը ձայնագրվում է։ Լավ կլիներ նման քայլերի չդիմեինք։ Տենց եք բռնացրել, հա։ Հա, փեսա։ Հա, տենց եմ բռնացրել, որովհետև չեմ ուզում ստրուկի նման ապրեմ։ Հա։ Հա, փեսա, հա։ Ապա այդ իսկականից զապիս է իրանում։ Հա։ Բայց լավ խոսացի, չէ՞։ Մի քիչ կոպիտ էր, բայց տեղին էր։ Ապե Զորիկ ինձ հանգիստ չի տա։ Հանգիստ տալը ո՞րն է, վերջդ եկել է։ Ա, գոնե պատվով կգնամ ես աշխարհից էլի։ Վերջացավ։ Թեպս վարի գնա։ Նե, դե։ Պարոն Վարդանյան, բա չեք գնալու Զորամաս։ Դե վաղը չեմ մի սոր էլի, ես ինչո։ Արդեն ուզում եք գնամ, հա։ Չէ, ես հո դրա համար չասեցի, ես ուղղակի ոնց որ հետաքրքիր էր էլի։ Ասում եմ, ուղղակի ափսոս, որ Մխոյին չտեսաք էլի։ Հա, դες դա շատ ծանր կտանեմ, բայց մի կերպ կհամակերպեմ, ոչինչ։ Հա, բայց պարոն Վարդանյան, կարանք վաղն էլ գնանք Մխոյենց տուն, է։ Այդա կարա գիտես ես բան ու գործ չունեմ։ Յո, չէ, բայց ասում եմ, բա Սրբու դրած սուրճը։ Ոնց։ Սրբուին ամուսնացած, հա։ Չէ։ Հաստատ։ Հաստատ։ Ահ, դե լավ։ Ես ուրեմն սենց գնամ, դուք էլ թերև չկա, գնացեք տուն։ Սա հրաման է, լսում եք, կատարել հրամանը։ Լավ չի, չէ, որ հրամաններս ստեղ չեն անցնում։ Բայց պարոն Վարդանյան, դուք հələ մի հատ մեզ հարցրեք, տենանք լավ ա, թե լավ չի։ Էս հա, յա։ Լավ, ես գնացի։ Բարի գիշեր, պարոն Վարդանյան ջան։ Բարի գիշեր, պարոն Վարդանյան, բայց հաշկից վաղը գնալու եք Մխոյենց տուն, հա։ Դե այդ գործերից սա կախված էլ։ Լավ, ես գնացի։ Լսի, ասում եմ աչքից Սրբուն հավանել ա։ Բայց լավ է, աշկա դրել վրեն, գիտես։ Տա ուր էր պսակվեր։ Մեղք ա, մենակ մարդ ա էլի։ Թող սպասի, բայց վաղտին դու Սրբուն չէիր ուզում։ Տո հերիք ա անբախ զամբախ խոսաս է։ Ընկե առաջ։ Երկու ջանի մեռնեմ արջա։ Դե լավ էլի այ վռամ։ Դե լավ էլի որն այդ կյանք։ Բա չասեմ, որ ես քեզ սիրում եմ, չասեմ, որ ես քո համար գժվում եմ, չանկեղծանամ այ աղջի։ Այ տնաշեն, փողոցի մեջտեղը խայտառակ արեցիր։ Գիտակ ինչ արա։ Ես ինչի խայտառակ անող մարդ եմ, մեռնեմ քու ջանին ուխտս։ Արի, արի նստի ու ինձ ուշադիր լսի, աղջի։ Ոնց նայում, նայում եմ, չէ՞։ Ու գիտես ինչ եմ մտածում, աշխարհում քեզնից բացի սիրուն կնիկ կա թե չէ, արա։ Չկա։ Վայ, ինչի չկա։ Յա, լուրջ ես ասում, ով ա որ։ Բայց ինչի՞ տա պետք։ Բա ասում ես կա, ես էլ հետաքրքրում եմ, այ աղջի։ Մեռնեմ ջանիդ, մեկա, դու միակն ես իմ կյանքում։ Ես ուրիշ Մարգարիտա չունեմ։ Ճիշտ է, դու ունես չի, որ ես իմ ինչ ես, բայց դե գիտես էլի, որ ասենք, ինչ որ այս ես։ Կարելի է։ Ահա։ Արի էս ուրախ նոտայի վրա էլ ավարտենք մեր այսօրվա սիրառատ օրը։ Բայց ինչի ավարտենք, Վռամ։ Օրը դեռ չի վերջացել։ Այ աղջիկ ջան, մեր տղեն որ մտավ, ուրեմն նշանակում է ամեն ինչ ավարտվեց։ Արի, կանգնի ու ասա դրամ ինչ ա եղել, տղա ջան։ Բայց խեստ ինձ ասա, Մատիսնիկ ջան, ասենք ինչ եմ արել, որ արժանացել եմ քո տխրության նոմինացիային։ Յա, յանի չգիտի։ Ասեմ, հա, թվեմ, խուրդվեմ, տղա ջան։ Այ տղա, էն հրամանատարը դեր եկել, որ քեզ տեսնի։ Ինչի տանը չես, հա։ Ինչի ես արհամարհում այդ մարդուն, այ տղա։ Ի վերջո գնդապետ մարդ ա, չէ՞։ Էնի գնդապետ չէ, տեսնյակ, էնի ավագ ենթասպա է։ Ոնց։ Սրբուհին ասես գնդապետ, այ տղա։ Սրբուհին շատ ա ջոգում։ Դու ավելի լավ ա լսի, ես եկել եմ մի հատ բան ասեմ, որը հաստատ ձեզ կուրախացնի։ Դե դավայ։ Վայ, ասա հլա, այ բալա։ Շուտ արա, այ տղա։ Քեզ էլ կարճ կապեմ, չերկարացնեմ, չչարաշահեմ ձեր համբերությունը։ Հա, ոչ։ Ես ուզում եմ պսակվեմ։ Այ քորա, ում հետ, այ ցավը տանեմ։ Ոնց ում հետ։ Հա, իսկականից ում հետ։ Տակավին Անուշիկի։ Լուրջ ես ասում։ Չեմ հավատում, արա, չեմ հավատում։ Հա, տեսնեք, այս անգամ շատ լրջախառն եմ ես ասում էդի։ Արա, որ սենց մի հատ լրջախառը տվել եմ, չէ՞։ Գիտես ինչ կլնես։ Դու տղա ջան, դու այսօր ուզում ես, վաղը չես ուզի։ Հետո էն մյուս օրն ես ուզում, դրա էն մյուս օրը էլի չես ուզում։ Մի օր գաս կասես, այ ոնց որ մենք իրար էլ չենք սազում։ Մենք իրար չենք համապատասխանում։ Արա, ես քեզ անգիլ գիտեմ, այ տղա, դու տենց ես ամբողջ կյանքդ անելու։ Այա, տեսնյակ ջան, այս անգամ արդեն լրիվ ուրիշ մոտեցում ա, ես հաստատ որոշել եմ։ Դու տղա ջան, բա ինձ ասեցիր, ատեսնյակ, մի քիչ շփվեմ, որ հասկանամ, իրար հասկանում ենք, թե չենք հասկանում։ Բա էդ ոնց կլինի։ Սա պսակվենք, հա էլ կշփվենք էլի։ Դու տղա ջան, բա որ պսակվեցիր ու մի օր հասկացա, որ իրար չենք հասկանում։ Այդ ժամանակ մենք մարդու կնիկ, բա ոնց պիտի հասկանանք, հա։ Է, այ տնաշեն, հիմա էլ երեխես ա ուզում ամուսնանա, դու չես թողնում։ Այ աղջիկ ջան, ոչ թե ես չեմ թողնում, այլ ուղղակի չեմ հավատում։ Չեմ հավատում, տղա ջան, չեմ հավատում։ Արի բեր, այս անգամ հավատա էլի։ Հա։ Բա ոնց անենք, որ վաղը չփոշմանի, հա, այս ուխտը։ Չբռնենք, արա, սառացնենք, կոխենք մարազիր կասրան, ինչ անենք, արա, հա։ Ամե ես փոշմանող տղայնակ չեմ։ Մխո, եթե տենց ա, ուրեմն դու պիտի ինձ ասես, ստեղ ա Անուշիկի հերը։ Չէ, Ռուսաստան ա։ Այ քո արա։ Բա բան անենք, դրան զանգենք, թող գա, մի հատ տնանք, որոշենք ինչ ենք անում, արա, ես քո ջանին մեռնեմ, արա, տղա ջան։ Ջանին մեռնեմ, աղբեր։ Ես քո կյանքին մեռնեմ, Մխո ջան, արա։ Իբր այսօր ես քիչ ուրախ էի, մի բան էլ տղես ուրախացրեց ինձ, էլի։ Իմ տղեն է, իմ տղեն ա, ջան, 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 ընտանիքս մեզ ղուրբան, ես անեմ եմ, արևը մեր տան, ապրիր, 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 Վռամ ջան։ Վայ։ Նովա։ Բարև ցավդ տանի։ Բարև ապրե։ Հստա։ Էս որ քամին ա բերե։ Իա, ինչ ըղ տեսեցի, մի հատ եմ բչեր տամ, տեսնիմ ձյաձորիկիս քեֆը, հալը, ինչ խը, ինչ ըղ չէ։ Վարուժին չես կարա փրկե, Մինաս։ Ձեր առողջական վիճակն ինչ խը, ինչ որ բաբանսեց վերջերս խնդիրներ եք ունեցել, հա? Հա, ստամոքսս մի քիչ չարություն արեց, շանջում էր։ Բայց դեն 4000 դոլարնոց արաղը խմա անցավ։ Լավ է, լավ է։ Կարևորը ստամոքսը լավ է, թե չէ քսենո լավ չի, չէ՞ զարգի կսրդին։ Ա, դե սիրտը հեչ է, կարևորը ստամոքսը։ առողջ եղնի, դե չէ սիրտն ինչ, իր համար շղկը թղկը աշխատում է, նե։ Ես սրտանց գիտես, ցանկանամ որ քու սիրտդ միշտ պես շղկա ու թղկա։ Ավրես, քո գործերը սաղ տոշն է, չէ՞։ Հա, լավ են, նորմալ է։ Բայց այդ բոժոժի օդերը փակելու եմ Մինաս, հետո ինձանից նեղանալ չլինի։ Դե նայր հետս ոնց է խոսում։ Ասում եմ, արի տղավարի խոսենք, ասում այն մարդը, որ տղավարի խոսում է, մարդ չի ուղարկի, որ ինձի բռնեն բերեն։ Դե հետո ով ա եղել Մինաս։ Ասում է, չեմ ուզում ձեր տանը ստրուկի պես ապրեմ։ Դե ինքը իմ տանը ստրուկ ա։ Ամեն ինչ առամ դրամ տակը, գործն առամ տվամ ձեռը։ Անչունիմ սելու, ճիշտ է, կոպիտ է խոսած, է, բայց թե հարցը... Կոպիտս ո՞րն ա, պես ես չներ, բերա-մերանը ջարդել էի։ Բայց թե կարևորը դուխով տղա է, սա դուխով տղա է։ Ես գիտեմ, որ դու դուխով տղեկին կսիրես։ Գիտես, դե դուխով տղեկի հոգեբանությունը մեկ քիչ ուրիշ է, էլի։ Ամեն անգամ գիտես, որ պատմությունը հիշեմ, ձյա Զորիկ։ Այն որ ամեն անգամ պատմեի, որ աներդ քեզի 24 է նվեր արել։ Բայց ես այդ 24-ը չվեկալ ա, Մինաս։ Մի հատ 24 էր նվիրել, ալամ աշխարհին պատմես, որ նվիրել ա։ Ճիշտ չեմ ասում, Մինաս։ Ճիշտ կսես։ Պրոստը հետաքրքիր ննի, որ պատմությունը կկրկնվի։ Ոնց ա կրկնվում։ Դե տի արու գնայես, մի Վարուժի սիտուացիան նույնն է, էլի։ Ի, դու էլ չասիր, Մինաս։ Արա իմ աները սադիստ էր, հազիվ էի դիմանում։ Բայց դե հետո որ չոգում էի, հետո լավ ալնելու, հարստության տեր եմ դառնալու, դե մի կերպ դիմանում էի էլի։ Ախր ձյա Զորիկ, դու հարգված մարդ ես, քեզի սաղ կճանչեն, քու մասի դոր կլսեն, քեզի որ կտեսին, մարդկանց դեպքին անկախ իրանցից ժպիտ կհայտնվի, քեզի պետք է ընկել ես մանտր-մունտր բաների հետևից։ Մեկ է, Վարուժն որ գա, լարվածություն պտի անի։ Սա դսեն որ մե որոշ ժամանակով էշտան առանձին ապրին, այդ լարվածությունը կանցնի, հետո քու կան ամեն ինչ նորմալ կյենի, թե չէ գիտես մի ժողովուրդը, պտի սաղ խոսակցություններ ընկնի, որ Զորիկը փեսուն հանե տնից լարել է։ Ի, ես չեմ հանել, արա ինքը իրա ոտով գնաց։ Դու իմ սացել է դիկ, բայց դու չգիտես, որ այսօր ինֆորմացիան ձևափոխվի է։ Տոլը ուր ես, տո ինքան պտի կարոտնան քեզի, կարոտնան քու կան ետ։ Չէ՞ էլենը մի, դու չեն հասկանա, ցավը տանիմ, վատերը գիտեն, է, վատերը։ Դուզա, դուզա, Մինաս ջան։ Ա՞։ Ստեղ եմ։ Օպեր Ստեփանից ինձ հրավիրում ա Հոլանդիա։ Հաստատ։ Նոր 2 ժամ էր հետն էի խոսում Համո ջան, ասեց, որ ինքն էլ ինձ ա սիրում։ Բայց դու ինչ լեզու ունես, Գագո։ Ոխ, խորո, վաղը մտնում եմ դեսպանատուն, Համո։ Գագ, բա որ գնացիր հասար այնտեղ, ոնց ես այդ աղջկա հետ շփվելու։ Ապեր, կարևորը ոտս ընկնի այնտեղ, մնացածը ապեր։ Ես կմտածեմ ինչ եմ անում, Համո ջան։ Բա փող ապեր։ Ապեր, վաղը մտածում եմ մտնեմ դեսպանատուն, բայց մինչև մտնելը պետք է մի հատ մտնեմ Արևշատյանի մոտ, Համո ջան։ Ավելի հավանականությունը շատ է Արևշատյանը ինձ մերժի, քան դեսպանատունը։ Ա, ես էլ եմ տենց կարծում։ Ախպեր, մենք էլ քո ոսկից է լոմբարդ կդնենք։ Է։ Ինչի՞։ Չկա ընկերոջ հետ հասնել, հը։ Բայց մենակ քիչ է, всё-таки ապեր, Արևշատյանի մոտ մտնել պետք է։ Ուխ, Ստեփանից։ Երանի հարուստ չլինեին։ Ինչի՞։ Որ հարուստ չլինեին, էսքան բան չէր լինի։ Չէ, դե չունես, համաձայն չեմ։ Ես այդ պապանողականներից չեմ, էլի, որ կսեն չունևորը ունևորի հետ չպիտի ամուսնանա։ Ո՞վ է սեցու։ Լավ է, պիտի ամուսնանա։ Եթե իսկականից սիրե, գ։ Բայց պիտի դեմքը չկորցնես։ Ճիշտ է, քչեմ Զորիկի հետ կոպիտ ես խոսացել, կռնայր ավելի հանգիստ, դինջ, ինչևիցե։ Ինչը որ ճիշտը կգտնես, այդպես է կենես, աբջան։ Կուզես իրանց տունը կմնաս, չես ուզե կնգատ վերցրա գնա ուրիշ տեղ։ Չի թողի։ Ես կսեմ ամեն ինչ քեզնից է կախված, էլիքսը չի թողնի։ Զորիկը ուժով կենե ախպեր ջան, դու էլ ուղեղով ու կհաղթես։ Կարևորը չվախենաս։ Վախենալը մեր ազգին չի սազի։ Զորիկ չէ, ով կուզի անի ախպեր, քեզի հեշ մարդ հեշ բան չի կռնասի, եթե դու ճիշտ քայլեր կենես։ Ինքն էլ շրջապատ ունի, որ իրա ուզածին քո ասածի պես ուժով կհասնի։ Աբջան, դու կհաղթես, եթե հույսդ հեշ մարդու վրա չդնես։ Всё, սկան բան։ Կամ եկուց կերտաս իրանց տուն, կամ էլ սոֆային կբերես մոտդ։ Դու ինչ որոշում կայացրեցիր, Զորիկը պիտի ընդունե, վայրան չկա։ արա։ Արա, դուք ոնց որ ջևորներ լինեք, լուրջ եմ ասում, ձեր արեմ, արա։ Արա, ուր գնում եք, միասին եք գնում դուք, արա։ Չէ։ Արա, սո չէ, արա։ Արա, երբ տեսա իրար հետ եք, այ տղա։ Դե, պարոն Արեւշատյան, ընկերներ ենք, էլի։ Միտեղ աշխատում ենք, միտեղ մնում ենք։ Տենց ուզած չուզած ամբողջ օրը իրար հետ ենք լինում։ Բայց պարոն Արեւշատյան, ճիշտ ասած, ես որոշ ժամանակով պետք է Համոյին լքեմ։ Հա, Համո։ Բայց ինչի համար, Գագարին ջան։ Պարոն Արեւշատյան, Հոլանդիա եմ գնում։ Չհասկացա, Հոլանդիա գնում ես ինչ անես, այ տղա։ Ստեֆանիս ա հրավիրել։ Ինչ ա՞ֆիսը։ Ստեֆանիս, իմ ընկերուհին ա, պարոն Արեւշատյան։ Մենք իրար հետ ինտերնետով ենք էլի ծանոթացել, հիմա էլ հրավիրել ա իրա մոտ։ Արա, սա գիժ արա, բա գործը։ Պարոն Արեւշատյան, ես շատ ժամանակով չեմ գնում, 15 օրով եմ գնում ու հետ գամ։ Դե տղա ջան, բայց ո՞վ ա քեզ թողնում։ 15 օրով եմ գնում։ Մի խոսքով զանգ կտաս այդ ֆինդուֆլիշին, այդ ինչ է, ֆիսեր, միսեր, բան, կասես Արեւշատյանը չի թողնում, всё, давай։ Պարոն Արեւշատյան, բայց ես պետք է գնամ։ Բայց ես ասեմ չես գալ, այ տղա, իա։ Պարոն Արեւշատյան, ես իմ արձակուրդը իմ հաշվին կվերցնեմ։ Այ տղա, բա կարող է իմ հաշվին վերցնել, հա։ Բայց հետաքրքիր է, քեզ արձակուրդ տվողն ո՞վ ա։ Մի խոսքով այդ չամադանի նասրանի բան վերացրեք։ Գնացեք աշխատեք։ Давай, անցեք գործի։ Իա։ Մելո ջան, ապեր, էդ նենց շանսը չեմ կարա ձեռքս բաց թողեն։ Պատկերացնում ես, Մելո ջան, ինձ հրավիրել են Հոլանդիա, ջիգեր ջան։ Հա, դե թող էդ մի քիչ բանում կենա։ Այ էլի, Մելո ջան։ Ասե, կսեմ, կարող էր տաս Հոլանդիա չգաս։ Չէ, դե այ եղբայր, ոնց չեմ գա։ Ես իմ գակ ջան, Հոլանդիա էլի, կարող է ոտդ ընկնի, դուրդ գա, էլ էդ չգաս։ Դե եթե լավ լինի, հաստատ չեմ գա, Մելո ջան։ Բայց հարցը էդ չէ, Մելո ջան։ Դե բս որ ուր կթողնաս թայդը, լստեղ նայ, արդեն կոկորդիլոսի արցունքներն ինչը կգցե։ Ա դե Մելո ջան, իրան էլ կկանչեմ։ Ապեր, հնարավոր ա չէ մի բան անենք, Մելո ջան։ Գագիկ ջան, մի լար, մի բան կանենք։ Այ ցավոտ տանը։ Ես էլ ուզում էի մի քիչ փող վերցնեի Արևշատյանից, հետո ասեի աշխատավարձիցս հանի, բայց խոսքը դրան չհասավ, Մելո ջան։ Դե շատ լավ է, որ բանը դրան չի ասել, որովհետև եթե հասներ, հաստատ չէր տա։ Լավ, դուք գնացեք, ես կմտնեմ իր հետ կխոսեմ։ Ազատ եք։ Пусть течет по поле струйкой тонкою. Էդ արդեն ահա բան չես ասում, հա։ Արդեն ուտել եմ դեռ քույմեր, հա։ Էդ ի՞նչ ա ձեռինդ։ Քու օբյեկտի թղթաբանությունն է։ Գնանք անվանափոխություն անենք, փոխցնենք։ Գնանք, անենք, փոխցնենք, էլի ապինեք, ժամանակ չկա։ Ուրեմն լսի ուշադիր, քեզ ինչ եմ ասում։ Ես էն տղեն չեմ, ապեր, որ մի բան տամ, հետո հետ վեկալեմ։ Էդ կապ չունի, որ դու այլ ճանապարհ ընտրեցիր ու հեռացար մեզանից։ Ապեր, ես չեմ կարող այս օբյեկտը աշխատցնեմ, էդ ինձ չի լինի։ Սրտիդ չի նստում, չէ՞։ Ինչ ասեմ, ապեր, գնա գցի էդ օբյեկտը, թող գնա։ Եթե քեզ պետք չի, ինձի вообще պետք չի։ Առ վեկալ ուրիշին կտաս, պետք չի։ Տվածը հետ չեմ վեկալում։ Էսքան ապե։ Կարպիտ, ախր ես ինչ սրտով աշխատցնեմ էսի, է։ Ինչ ասեմ, ախպերս, ես էդ հարցով քեզ չեմ կարա օգտակար լինեմ։ Վարդանյանը ոնց էր։ Այսինքն։ Հավանեցիր։ Ինչի՞ ես տենց հարցեր տալիս, որ։ Դե ինքը քեզ հավանել ա։ Երեկ որ դուս եկանք, մենակ քեզանից էր հարցնում։ Ինչ էր հարցնում որ։ Դե հարցնում էր ամուսնացած ա Սրբուհին։ Բա հետո։ Դե մենակ էդ, բայց ասենք էդ էլ հերիք ա։ Լսի, երեկ տեսքս ո՞նց էր։ Լավ էր։ Ինչ ա, կանչեմ Վարդանյանին, գա ստեղ։ Չգիտեմ։ Լավ, կկանչեմ։ Լավ, դե ես գնամ սիրունանամ։ Լավ։ Ապեր։ Ապեր, կարաս Վարդանյանին կանչես Մխոենց տուն։ Սրբուհին ա ուզում։ Հա։ Ոչ չեմ կարա։ Դե քեզ տենամ, ապեր։ Ինձ կանչել են, որ ես գովազդում նկարահանվեմ։ Հա։ Մի տղայի հետ պետք է նկարահանվեմ ու ինքը վերջում պետք է գա, ինձ ծաղիկներ տա, գրկի ու ասի, որ ինձ շատ ա սիրում։ Սով արես հետ ա մնացարը։ Ես ասի, ես իմ ինչ մոմենտ արա։ Մի տեսակ, որ այդ պահը պատկերացնում եմ, ներսս բան անում։ Այսօր ու ընդհանրապես ամեն օր կարճ յուբկա չհագնելու օրեր ա սկսում մոտդ։ Ինձ երկար չիս ասում։ Ես սիրում եմ, որ քեզ չիս ասում։ Երկար բան ես հագնում ու գալիս ես։ Այ երբ որ կգնաս ինձ երկար ու ինձ սազող բան կառնես, այդ ժամանակ էլ կհագնեմ։ Ուրեմն դավայ ու էլ ստե չգաս։ Ուրեմն էլ չեմ գա։ Եթե Անուշիկը սենց շարունակեց, ես իրան էլ չեմ ուզի։ Արա, սրո, եկան էլի խանգարվեց։